Թող Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք հավատքով Տիրոջ ներկայության մեջ իր խոսքը լսենք։ Ովքեր որ, ասենք ասեմ, կամենում են, որ Տիրոջ հետ ունենան սերտ հաղորդակցություն ու հանդիպում, Տերը ներկա է։ Եվ մարդը կարող է նրա լսելով արձագանքել եւ հաղորդակցություն ունել։ Ես ուզում եմ իմ խոսքս նախ վերնագրել եմ նախանձավոր Քրիստոսի համար, այսպես, եւ որպեսզի խոսքս ասենք էություն ներկայացնեմ, ուզում եմ ձեզ համար կարդամ առաջի Կորինթացիս առաջի գլուխ 9-ից 13 խոսքերը, հետո նույն Կորինթացիս թղթից մեկ այլ հատված։ Պողոսը գրում է Կորինթացներին եւ իր հենց խոսքի մեջ հանդիմանություն ունի այս եկեղեցուն եւ ես կուզեմ դրա վրա ուշադրություն դարձնենք։ Որոնց առաջի Կորինթացիս առաջի գլուխ 9-ից 13-րդ խոսքերը նախ կարդամ։ Հավատարիմ է Աստված, որի ձեռովը կանչվեցաք դեպի նրա որդու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդությանը։ Աղաչում եմ ձեզ, եղբայր, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ ամենդ միևնույն խոսքը ունենաք եւ երկպառակություններ չլինեն ձեր մեջ, այլ միևնույն մտքի եւ միևնույն կարծիքի մեջ հաստատված լինեք։ Որտեղ ձեր մասին ինձ լուր հասավ, եղբայր, Քղվեի ընտանիքիցը, թե հակառակություններ կան ձեզանում։ Եվ այս եմ ասում, որ ձեզանից ամեն մեկը ասում է. ես Պողոսյան եմ, եւ ես Ապողոսյան եմ, եւ ես Կեփասյան եմ, եւ ես Քրիստոսյան։ Բաժանված է Քրիստոսը։ Միթե Պողոսը խաչվեցավ ձեզ համար, կամ Պողոսի անունով մկրտվեցաք։ Նախ Պողոս առաքյալը տեսնում ենք խոսում է Աստծո կանչի մասին, Աստծո կանչի ուղղվածության եւ նպատակի մասին։ Մենք գիտենք Աստված մարդկանց կանչում է, նա հրավերք ունի եւ Աստծո հրավերքը ավետարանով է հնչում ամբողջ մարդկությանը, ողջ երկրագնդին։ Եվ այս հրավերքը կանչը խիստ ուղղորդվածություն ունի, ուղղվածություն, հենց այնպես չի ուղակի եկեք։ Այստեղ կոնկրետ նշված է հենց Աստծո կանչի նպատակը, ուղղվածությունը։ Մենք կարդացինք 9-րդ համարում, ասում է հավատարիմ է Աստված, որի ձեռով կանչվեցաք դեպի նրա որդու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդությանը։ Աստված եթե կանչում է, ապա նա կանչվածներին ուղղում է, ուղղորդում է դեպի Քրիստոսը, դեպի իր որդին, որ ովքեր որ լսեն, գան Քրիստոսի հետ լինեն, Քրիստոսի հետ հաղորդակցվեն։ Իհարկե մեկը կարող է ասել, ասենք, բա Սուրբ Հոգին, բա Հայր Աստված, վերջապես Աստված եռանձնյա միություն է, եռամիասնություն է։ Բայց այսպես է Աստված որոշել, որպեսզի այսպես կասած եռամիասնությանը ներկայացնող անձը, դեմքը լինի Հիսուս Քրիստոսը։ Եվ Հիսուսի նկատմամբ վերաբերմունքը համարժեք է ամբողջ աստվածության նկատմամբ վերաբերմունքին։ Անցած անգամ էլ ովքեր ներկա են, եղբայրը խոսեց սրա մասին, Հովանու ավետանից բերեց համար, որտեղ գրված է. որդուն պատվողը հորն էլ է պատվում, եւ որդուն չպատվողը հորը չի պատվում։ Եվ Աստված դրեց, որպեսզի այսպես պատվեն որդուն, այնպես ինչպես որ հորը կպատվեք, որդուն պատվեք։ Այսինքն Աստված եռամիասնություն է, մեկացած է, եւ Քրիստոսի հետ վերաբերվելը դառնում է վերաբերվել ամբողջ եռամիասնության համար, եւ հոր հետ եւ որդու հետ։ Եվ այսպես է Աստված սահմանել եւ որոշել եւ կանչելով մարդկանց բերում է, ուղղում է դեպի Քրիստոսը։ Եվ Սուրբ Գրքում որ կարդում ենք, տեսնում ենք, երբ որ Հայր Աստծուց մարդիկ սկսում են սովորել, այսինքն Հայր Աստված մարդկանց հետ սկսում է աշխատանք տանել, ձգել, քաշել, բերել, տեսնում ես Հայր Աստված դեպի իրեն չի քաշում, իր այդ հաղորդակցությանը չի քաշում, նա քաշում է դեպի իր որդու Հիսուս Քրիստոսի հաղորդակցության, այսինքն նրա աշխատանքի արդյունքում, որպես պտուղ, երբ որ Հայր Աստված աշխատում է մեզ հետ, մեր սրտի մտքի հետ, որ մենք միտք առնենք, հասկանանք, արձագանքենք, դեպի իրեն գնանք, տեսնում ես, սրա արդյունքում ի վերջո
մարդը ճանաչում է Քրիստոսին, հավատում է Քրիստոսին եւ կապ է ստեղծում Քրիստոսի հետ հաղորդակցություն, ընդունելով նրան։ Եվ դա օրինակի համար գրված է Հովհաննես Ավետարանի 6-րդ գլուխ 44-ից 45 խոսքերում, ես ձեզ համար կկարդամ դա հիշեցման համար, այսպես ասում Սուրբ Գիրքը, Տիրոջ խոսքերն են, ասում է, ոչով կարող չէ ինձ մոտ գալ, Հիսուսն էր խոսողը, ժողովրդի հետ, ասում է, ոչ ոք չի կարող, Հիսուս ասում է, իմ մոտ գալ, եթե հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշե նրան, եւ ես հետին օրումը կհարուցանեմ նրան։ Գրված է մարգարեների մեջ, թե եւ ամենքը Աստվածանից սովորած կլնեն, արդ ամեն ով որ հորիցը լսում եւ սովորում է, գալիս է ինձ մոտ։ Շատություն դարձրիք, ով որ հորիցը հորը լսող է դառնում, սովորում է, ընդունում է, այդ աշխատանքը ի վերջո գալիս է բերմեսան, գալիս է Քրիստոսի մոտ այդպիսի մարդ։ Այսինքն իրոք Աստված իր կանչով բերում է Քրիստոս իր որդու հետ հաղորդակցության։ Նույն կարգի խոսք գրված է Հովհաննես 16-րդ գլուխ 13-ից 14 խոսքում, որտեղ ներկայացված է արդեն Սուրբ Հոգու աշխատանքը մարդու հետ, Աստվածային եռամիասության եւս մեկ անձի աշխատանքը։ Երբ որ Սուրբ Հոգին գործում է եւ սկսում է բացել, հայտնել, միտք տալ, առաջնորդել, արդյունքում այդ առաջնորդությունը քեզ տանում է Քրիստոս։ Արդյունքում Քրիստոսի անունը աշճանաբար քո կյանքում բարձրանում, մեծանում է եւ դու կարիք ես զգում, որպեսզի այդ անձի հետ քո կյանքը կապես, նրան լսես, նրան հնազանդվես, փառավորվում է Քրիստոսը քո կյանքում, մեծանում է, բարձրանում է նրա անունը, պատվական է դառնում Սուրբ Հոգու աշխատանքով։ Գրված է ոչ ոք Հիսուսին չի կարող Տեր ասել, եթե ոչ հոգով Սուրբով, այսինքն Սուրբ Հոգով, այսինքն Սուրբ Հոգին օգնում է, որ մարդը գիտակցի Հիսուսի աստվածային Տեր լինելը, գիտակցի Հիսուսի տիեզերական իշխանությունը, մեծությունը եւ սրտանց հոժարվի այդ իշխանությունը իր վրա ընդունել, ասել դու իմ Տերն ես։ Շայցուն դասենք Սուրբ Հոգին չի աշխատում, որպեսի մարդ ասի Սուրբ Հոգի դու իմ Տերն ես, ասի Հիսուս դու իմ Տերն ես։ Ես չեմ ասում չես կարող ասել Սուրբ Հոգի դու իմ Տերն ես, որովհետև նա էլ է Տեր, այո, Աստվածային այդ նույն անունի մեջ, բայց աշխատանքը այսպիսին է, Աստված է նախատեսել եւ որոշել ժողովուրդ ջան։ Եվ Աստծո կանչը, եթե ուզում ենք զանազանենք, արդյոք իրոք այս կանչը Աստծուց է։ Արդյոք խոսողը խոսում է ավետարանի համեմատ։ Արդյոք կանչողը, որ կանչում է դեպի Աստված մարդկանց, իրոք Աստծո կանչ է եւ ոչ թե ինքնահնար կամ ուրիշ բան, հենց այս ձևով կարող ենք ջոկել, ասենց ասած հասկանալ։ Եթե նրա խոսքից մարդիկ գալիս են Քրիստոսին, ուրեմն սա է Աստծո կանչը։ Եթե ուրիշ տեղ են գնում, անգամ եթե Աստծուն, բայց ոչ Քրիստոս անձին, ապա սա Աստծուց չի, որտեղ Աստված այսպեսի գործ չի անում։ Ուրեմն էսա Աստված նախատեսել է, որոշել է սա եւ չի, ասենց ասած, խանդում էս հարցում, այն առումով, որ խի մենակ Քրիստոսը Բախի Հայր Աստված չլինի, բախի Սուրբ Հոգուն չգա, մեկ է Աստված, մեկացած է, Քրիստոսին եկար, դու Աստծուն եկար, ընդհանուր, եւ ամբողջ Աստծո հետ ունես հաղորդակցություն, այսպես է, եւ նաեւ մենք տեսնում ենք, այսպիսի հարց կայլատար, այս հաղորդակցությունը ինչ կարգի հաղորդակցություն պիտի լինի, ինչ խորությամբ, ժամանակային տեսակետից ինչ ժամանակահատված պետք է ընդգրկի, ինչ լայնությամբ, այսպես կարելի ասել։ Եվ երբ որ Սուրբ Գիրքին թեմաներին ծանոթանում ենք ավետարանին, տեսնում ենք ամենախորը, ասենց եւ ամենասերտացած, մեկացած հաղորդակցության Աստված կանչում մեզ, որ Քրիստոսը մեզ համար լինի ամեն ինչ։ Եթե իմաստություն, Քրիստոսը քո իմաստությունը լինի։ Եթե զորություն, Քրիստոսը քո զորությունը լինի, նրանից առնես զորությունը, եթե արդարություն, Քրիստոսի արդարությունը քոնը լինի, եթե որևէ օրհնություն պիտի ունենաս, Քրիստոսի հետ հաղորդակցվելով նրան ունենալով պիտի ունենաս։ Այսպես է, կյանքով մեկ, Հիսուսը քեզ առաջնորդի, Հիսուսը քո գլուխը լինի, քո Տերը լինի, քո ուսուցիչը լինի, քեզ խրատողն ու սովորեցնողը լինի, քո դատավորն ու ասենց հանդիմանողը լինի,
Շատ խորը մեկություն ասա, կյանքով մեկացած, դու ամեն վարքյան նրա հետ եւ նրա իշխանության մեջ գտնվես։ Լավ լինի քո համար ամենագերագույն եւ բարձրագույն հեղինակությունը Աստծո ներկայացուցիչ եւ լիազորված անձը քո կյանքում, որ եթե դու Աստծուն ուզենաս հնազանդվես, պիտի նայես քո Տեր Քրիստոսը ինչ է ասում եւ դա անես։ Եվ այս դիրքը խիստ պարտավորված է մարդու համար, որ մեկ ուրիշին չտա հանկարծ մարդը։ Այս նշանակությունն է, այս մեկությունը մարդը ուրիշին չտա։ Ոչ մի մարդու։ Եթե ես պիտի հնազանդվեմ Աստծուն, նորից եմ ասում, ես պիտի իմ համար որոշած ունենամ։ Աստված Քրիստոսին է ինձ ուսուցիչ նշանակել։ Նա պիտի ինձ սովորեցնի։ Նրա ասածով պիտի ապրեմ։ Նա ասել է դրա համար եմ անում։ Այսինքն հեղինակային անձը, որի խոսքը պիտի իմ համար ասենց ասած անքննելի լինի այն առումով, որ ոչ թե ընդհանրապես պիտի չքննեմ, այլ ուղղակի էսա, որ ընդունվի որպես բացարձակ ճշմարտություն, որովհետև Տերն է ասում, սա արդեն մեծ բան լինի ինձ համար, կարևոր լինի ինձ համար։ Սա արդեն հիմք լինի, որ հասկանամ, սա ճշմարտություն է, սա իրավունք է, արդար է եւ ես պիտի լսեմ։ Այդպիսի անձ մենակ պիտի լինի Աստծո կողմից դրված Քրիստոսը, այո։ Մարդ պիտի մեկ այլը չլինի։ Հիմա խեմ սրա վրա այսքան շատ կանգ առնում, որովհետև շատություն դասեք, Պողոսը հանդիմանում է բանին, Կորինթացներին, ասում է ձեզանից ձեր մեջ լսել եմ, մարդիկ կային, որ Պողոսին տեղյակ էին պահել։ Այսի խաբար բզիկություն չէր, էլի։ Մարդիկ նախանձավոր էին եկեղեցու վիճակի, մարդկանց ընթացքի համար տենում են, ժողովուրդը շեղվում է, ժողովրդի մեջ խնդիրներ են առաջանում Աստծո եկեղեցու մեջ։ Եվ իրանք տեղյակ էին պահել Պողոսին, ասում է Քղվեի ընտանիքը ինձ տեղյակ է պահել, որ ձեր մեջ բաժանում կար։ Ոմանք ասում են, ես Պողոսյան եմ։ Այն մյուսը ասում է, ես Ապողոսյան եմ։ Այն մյուսը ասում է, ես Կեփասյան եմ։ Եվ ասում է ձեր մեջ բաժանում կա։ Պողոսն էլ հանդիմանում է, ասում է, խի պետք է տենց լինի։ Ձեզ համար Պողոսը խաչվեց, որ դու Պողոսյան ես։ Ձեզ համար Պողոսի անունով դուք մկրտվեցիք, Պողոսին պատկանել, ուշադրություն դարձեք, մկրտությունը կարևոր ակտ է, որ մարդու կյանքում պիտի կատարվի, ջրով մկրտության մասն է խոսքը։ Ջրով մկրտության մեջ շատ օրհնություններ կան եւ շատ բան է դա ցույց տալիս։ Դրանցից մեկը սա է՝ մարդու պատկանելությունը։ Երբ որ մենք մկրտվում ենք Քրիստոսի անունով կամ Սուրբ Եռամիասնության անունով, դա նույնն է, դրանով հաստատում ենք, որ մենք այն անձն ենք, որ պատկանում ենք այս անունով Աստծուն, Քրիստոսին, Սուրբ Եռամիասնությանը։ Պողոսն ասում է, իմ անունով եք մկրտվել, որ դուք ինձ պատկանալու մի տեսակ ոնց որ ընտրությունը որոշում ունեք, ինձ եք ձեզ համար հեղինակություն դրել, Պողոսյան եմ։ Այսինքն գիտեք սա ինչ է նշանակում, ասել Պողոսյան, ասել Ապողոսյան կամ Կեփասյան, սա նշանակում է, եթե մի բան այդ մարդը ընդունել է, չէ, ասենք Պողոսյան եմ, եթե մի բան պիտի անի, հնազանդվի, կատարի, Պողոսի խոսքի հեղինակության պատճառով պիտի անի։ Դե Պողոսը ասել է, դրա համար պետք է անեմ, բա ոնց։ Ուշադրություն դարձեք, Պողոսը սխալ բաներ չէր սովորեցնում, այնպես չէր, որ ասենք Պողոսը սխալ բաներ էր սովորեցնում, դրա համար էր, կամ Պետրոսը, կամ Կեփասը, բանը, Ապողոսը, չէ, բայց կապ չունի, թեկուզ ճիշտ բաներ են սովորեցնում, հարցը էսա, լսողները այդ խոսքին ոնց են վերաբերվում, եթե ընդունելու հարց կա եւ հնազանդվելու հարց կա, ապա ում պատճառով, ում անունի պատճառով։ Եթե այս պատճառով որ Պողոսն է ասել, սխալ են մոտենում հարցին։ Դե Պողոսն է ասել, ինքը Աստծո մեծ ծառա է։ Այսինքն կարելի ասել Քրիստոսի տեղը տրվել է այդ դեպքում Պողոսին։ Եթե պետք է այդ խոսքը ընդունվեր այս պատճառով, իմ Տեր Հիսուսն է ասել, հիմա ասում են Պողոսն է ասել։ Թեկուզ Աստծո խոսքը ասել։ Այսինքն կարելի ասել Քրիստոսի խոսքը ընդունվում է միայն այն պատճառով այդ մարդկանց մեջ, որովհետև իրանք Պողոսին մեծարում են, պատիվ են տվել, Պողոսը ասել է դրա խաթր նաև Քրիստոսի խոսքն է ասում։ Տեսեք, Քրիստոսի խոսքը ցածրացավ այդ մարդկանց կյանքում։ Այդպիսի իրավիճակ հիմա էլ կա, ժողովուրդ ջան, նենց չի որ այն ժամանակ է, մենակ եղել։ Նայում ես մարդիկ եղբայր են խաղում։ Եթե նայում ես շատ հարցերում հնազանդ են տիրոջը, բայց այդ հնազանդության մեջ էլ որ նայում ես,
Խի են հնազանդ, ինչու են այս բանը անում կամ այն բանը անում, որ ավետանով գրված է, որտեվ իրենց եղբայրները դրա մասին խոսել են, քարոզել են, դե եղբայրներն են ասել։ Եթե հանկարծ եղբայրները ուրիշ բան ասեն, այդ ուրիշ բանն են իրանք ընդունում։ Թեկուզ ավետարանում ու այդպես չի գրված։ Սա վտանգավոր վիճակ է, սա բաժանված վիճակ է։ Մարդը տալիս է Քրիստոսի տեղը, որ պիտի Քրիստոս ունենար մարդու կյանքում, տվել է ուրիշին։ Մանավանդ հոգևոր առաջնորդներին են շատ հաճախ դա տալիս։ Այսպես է։ Տեղեր կա այդ պատճառով ինչ է խոսակցությունը, որ նայում ես մարդիկ կան ասում են, դե մեր հայրերը, ու անգամ դրել են հայրերի գիրք են գրել, եւ Աստվածաշունչ կա ու դրանք հավասարի նժարի վրա են դրել, ու անգամ արտահայտվում են, ես ասել եմ, արդեղը լսել եմ իրանց վկայությունները, մենք դե մարդ ենք երկու ոտքով պիտի քայլենք, որ չկաղանք, այնպես էլ դա նմանեցնում են հոգևոր քայլին ընթացքին։ Պիտի ունենանք հայրերի գիրք եւ պիտի ունենանք Աստվածաշունչ։ Դրանք դրին հավասար նժարին, դրանք դարձրեցին հոգևոր երկու ոտք ըստ իրանց, եւ պիտի իբր թե դրանցով քայլես, գնաս, առաջնորդվես, որ չկաղաս։ Բայց սա սխալ է, ժողովուրդ ջան, հայրերը ով են, որ իրանց խոսքը Աստվածաշնչին հավասար դրվի։ Որևէ մեկը, հենց թեկուզ ես, որ այսօր ձեր հետ խոսում եմ, այնքանով պիտի իմ խոսքը ձեր մեջ ընդունելի դառնա եւ լսեք ու նազանվեք, որքանով ես Քրիստոսի խոսքն եմ խոսում։ Ոչ թե որովհետեւ խնկոնա խոսում պիտի լսեմ ու նազանվեմ, այդ դեպքում կդառնանք խնկոյական։ Հա, այլ որովհետեւ խնկոն Քրիստոսի ձեր տիրոջ խոսքն է խոսում, դուք քրիստոսական եք։ Ես չեմ կանգնում խոսում օրինակի համար ձեր հետ, որպես Հիսուս Քրիստոսին հավատացողների եկեղեցու քարոզիչ։ Ես այդ բանով չեմ քարոզում ձեզ։ Որտեւ այդ դեպքում կարող է ես եկեղեցու թասիբ պահեմ, եկեղեցու վարդապետություն ուզենամ անպայման ձեզ սովորեցնեմ։ Չէ, ես ձեզ քարոզում եմ որպես Քրիստոսի ծառա, Քրիստոսի չքարոզիչ։ Ոչ մի սահմանափակումների մեջ չդրվեն եւ ոչ մի բանի նախանձավորություն չլինի ձեր կյանքում, այլ դուք նախանձավոր լինեք Հիսուսի համար, շահագրգռված լինեք Հիսուսի համար, Հիսուսի ջատագովները լինեք։ Եթե հնազանդվեմ, իմ Տիրոջը հնազանդվեմ, ոչ թե որովհետեւ էսի ասե, այնի ասեն, ասելա լավ է արել, կլսեմ, կնազանդվեմ իմ Հիսուսի խաթր, իմ Հիսուսի պատճառով, իմ Տիրոջ պատճառով։ Աստված մեզ Քրիստոսի հետ հաղորդակցության է կանչել։ Իրար հետ էլ ենք հաղորդակցում, բայց այդ դերը, այդ նշանակությունը մեր կյանքում պիտի ունենա Քրիստոսը։ Հիշեք Մատթեոս ավետարան 23-րդ գլուխ 8-ից 9 խոսքերը չեմ կարդալ ձեզ համար, դուք կարող եք տանը կարդալ։ Տերը էս ասաց, եթե հիշում եք, ոչ մեկին ուսուցիչ չանվանեք, որովհետև մեկն է ձեր ուսուցիչը, ով Քրիստոսը։ Ոչ մեկին հայր չանվանեք, որովհետև մեկն է ձեր հայրը, Աստված։ Այսինքն այս դերը, դիրքը մեր կյանքում, մեր սրտում պիտի ունենա միայն Քրիստոսը, միայն Աստված։ Մեկ իրավունք չունի այդ դերում կանգնի։ Մարդիկ կան, ես լսել եմ, ասում են, եթե մեր եղբայրները գնան, հավատացիք, sense խոսք են ասում, եթե մեր եղբայրը ինչ-որ առաջնորդի մասին գնա Եհովայի վկա դառնա, ես կեթամ հետևից Եհովայի վկա կդառնամ։ Այսինքն այս մարդու համար ոչ թե Հիսուսի խոսքն է կարևոր, այս մարդու խոսքն է կարևոր։ Մարդը իր խոսքը փոխեց, ես էլ եմ փոխվում։ Ուսա գիտեք շատ վտանգավոր վիճակ է։ Ճիշտ է, օրինակի համար Պողոսը թեկուզ Պողոսական էին դառել, Պողոսի խոսքն էին լսում, Պողոսը չէր խափի, իրոք Աստծո սիրող նվիրված Քրիստոսի նախանձավոր մարդ էր, լսողները իրոք Աստծո խոսքը կլսեն եւ կկատարեն, բայց ընես չի որ մարդը սխալական չի։ Դրել եմ առաջնորդական եմ դառել, ասենց ասած, այս ինչական եմ դառել, Աստված կարող է թողնի ամոթով մնանք, որ այդ դերը տվել ենք իրան։ Սխալվի, մենք էլ հետևից սխալվենք։ Դրա համար ամեն խոսքը պիտի քննվի, իմ խոսքն էլ, բոլորիս խոսքն էլ պիտի քննվի, արդյոք իմ Քրիստոսի խոսքին անպատասխանում է, թե չէ, նոր ընդունվի։ Ես չեմ նեղանա, եթե քննվի։ Հակառակ ես ուրախ կլինեմ, որ քննվի։ Որտեվ ես ձեր ուսուցիչը չեմ, ուսուցիչը ձեր Քրիստոսն է, ես իր կողմից դրված եմ իր ասածները ձեզ փոխանցելու, եւ մնացածները նույն ձև պիտի լինեն։ Այսպես է։ Աստված մեզ օրհնի այս հարցում, ժողովուրդ ջան, Պողոսական, ապողոսական, քրիստոսական, խնկոյական կամ, չգիտեմ, ինչական չկա տես բան, Քրիստոսն է ամենքի Տերը եւ ամենքի ուսուցիչը։ Նրա հեղինակությունը մեր կյանքում պիտի բարձր լինի։ Մնացածները, ինչպես հեսա կարդամ մեկ ուրիշ հատված, Աստծո ծառաներ են, իրանք իրանց վարձքը կստանան։ Լավ աշխատեն կստանան, վատ աշխատեն կդատվեն։
Էսա։ Եվ սա մեր համար ապահովություն է դառնում այս դեպքում։ Նորից եմ ասում, այսօրվա ուշադրություն դասեք, այսօրվա շատ մոլորությունների, որ ժողովուրդը մոլորվել է եւ մոլորված գնում է, հիմքը արմատը հենց այս խնդիրն է, որ իրանց մոտ այսպես չի սխալ ա եղել, այս ասենց ասած բանի կորինթացների վիճակ ունեն։ Մարդիկ եղբայր առաջնորդ են խաղում։ Նրանց են հետևում, ոչ թե Քրիստոսին։ Ինչ ասեց հալալ յուղի մանան, լսում ու հետևում են, գնում են։ Ու նրանք էլ շատ մոլորություններ են խոսում, իրանք էլ ընդունել են։ Տեղեր կան որ ասի, չէ, ասում են հայրերի գրքեր եւ Աստվածաշունչ։ Տեղեր կա ասի, էդ էլ չեն ասում։ Հարց առաջանում, բերում են, դնում են իրանց առաջին, ասում են, տեսեք, Աստվածաշունչ, այսինքն մեր Քրիստոսը, մեր Տերը, էս է ասում։ Ձեր եղբայրներն էլ էս են ասում։ Հիմա ո՞րն է ճիշտ։ Շատ լսել ենք, որ ոմանք ասում են, եղբայրները այդ են ասում, մենք կլսենք եղբայրներին։ Իսկ հավասար էլ չի Աստծո խոսքը իրանց համար։ Այնքանով մենք կլսենք Աստծուն, որքանով որ մեր եղբայրները կասեն լսեք։ Կասեն չլսեք, չեք լսի, դա դուրս գալիս էլի։ Ուրիշ բան կասեն, մենք դրան ենք հոժար, ոչ թե Աստվածաշնչին։ Հենց սրանից է գալիս այսօրվա շատ մոլորությունները, որ նայում են ժողովուրդը գնում է ամեն ուռա, ասենց ասած, ասելով իրանց առաջնորդներին հետևում է մոլորությունների մեջ չեն քննում, լավ, այս առաջնորդը ճիշտ է խոսում, թե սխալ է խոսում։ Եվ որտեվ առաջնորդի հեղինակությունը ավելի բարձր է, քան Քրիստոսի հեղինակությունը։ Իրանց համար արդեն կարևոր չի Քրիստոսի ինչ արի, իրենք նախանձավոր չեն Քրիստոսի համար, շահագրգռված, որ նրան ծառայեմ, նրա ասած անեմ, չէ, եղբայրների համար են այն նախանձավոր։ Իրանց ասած անենք։ Անկամ այն ժամանակ, երբ որ այս բաները, հարցերը բարձրացան Հայաստանում, այդ համարակալման հարցը, որ Գազանից էր, Նեռից էր։ Մարդկանց որ բացատրում ենք ուրիշ եկեղեցիներից, մարդիկ կան էսենց էին ասում։ Մեր եղբայրները, մեր առաջնորդները ասել են սրա մեջ բան չկա։ Գնացեք ու վերցրեք։ Եթե բան էլ լինի, պատասխանատուն իրանք են ասի, է։ Այսինքն էս ինչ նշանակում։ Մենք իրանց ենք լսում, իսենց ասած, իրանք էլ տո պատասխան տան։ Բայց դու խես դարձրե իրան այդպեսին քո համար։ Որ այդ դերը կա նշանակությունը ստանա։ Դու Քրիստոսին լսես, ժամանակ եղբայրը ինչ ասե, ինչ չի ասե, Քրիստոսի խոսքն է կարևորված։ Գուցե եղբայրը սխալ ասում այդ հարցում։ Այսինքն գցում են նրանց վրա, բայց դա գալիս է այդ հիմքից, որ իրենց համար եղբայրը առաջնորդ է, ինչ ասի կլսի, ինքն էլ պատասխանա մեր ընթացքի համար։ Այդտենց չի, որ մեր ձեր ընթացքի համար մենք ենք պատասխանատու միան։ Ես եմ օրինակի համար հանկարծ սխալ բան խոսացի, բայց չմտածեմ, ես քննեմ ասեմ, լավ, այս մարդը սխալ է ասում, ես ուր հետևեմ այս մարդու ասածին։ Դու անձ ես, ամեն մեկս անձ ենք, անձ նշանակում է, այո, կարող բան ինքնուրույն մտածող, հասկացող, որոշում կայացնող, բարին հասկացող, չարն էլ զանազանող, չարը մերժող, բարին ընտրող, էս է նշանակում։ Ոչ թե ռոբոտներ են, եղբայրներ ասին աչաչ, եղբայրներ ասին ձախ, որովհետև եղբայրների հեղինակությունը ասես այսպես է։ Աստված պետք է ասի աչ անես, ձախ անես, ոչ թե բանը։ Եղբայրներն եթե Աստծո խոսքն են կրկնում ամեն։ Բայց նույնիսկ ոչ թե եղբայր ջան, քո խոսքի պատճառով, որ դու ես ասում, այլ որովհետև դու Աստծո խոսք, Քրիստոսի խոսքն ես ասում, այդ դրա պատճառով եմ աչու ձախանում։ Հասկանալի է ժողովուրդ ջան։ Այո, այսպես պիտի լինի, Տերը մեզ օրհնի։ Եվ սա ապահովությունն է։ Մենք չենք գնա մոլորությունների հետևից եւ այլ։ Եվ այն տեղը, որը պատիվը պիտի Աստծուն տանք, այդ տեղը Աստծուն կլինի, Քրիստոսին է կլինի։ Եվ երկը նորից եմ ասում, սա շատ վտանգավոր է դառնում, որովհետև իրականության մեջ մարդը Քրիստոսի հնազանդում է միայն այն պատճառով, որ եղբայրները դաբրո են տալիս այդ բանում, եթե չտվի չի հնազանդվի։ Իսկ երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդամ, առաջի Կորինթացիս արդեն 3-րդ գլխից եմ ուզում կարդամ, նոր առաջի գլխից ես կարդացի։ Որոնց առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ 3-ից 17 խոսքը։ Մի քիչ երկար է հատվածը, ներող կլինեք, բայց լսենք։ Առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ 3-ից 17 խոսքը։ Որովհետև տակավին մարմնավոր եք, վասնզի տակավին նախանձ եւ կռի եւ բաժանումներ կա ձեզանում։ Չէ՞ որ մարմնավոր եք եւ մարդկորեն եք վարվում։ Որտեւ երբ որ մեկը ասե ես Պողոսյան եմ, եւ մյուսը ես Ապողոսյան, չէ՞ որ մարմնավոր եք։ Արդ ով է Պողոսը կամ ով է Ապողոսը։ Միայն պաշտոնյաներ, որոնց ձեռքով հավատացիք, եւ ամեն մեկին ինչպես Տերը տվավ։ Ես տնկեցի, Պողոսը ջուր տվավ, բայց Աստված մեծացրեց։
ուրեմն ոչ տնկողն է մի բան եւ ոչ էլ ջուր տվողը, բայց աճեցնող Աստվածը։ Տնկողը եւ ջուր տվողը մեկ են, բայց ամեն մեկը իր վարձքը կառնե իր աշխատանքի չափով։ Որտեղ մենք Աստծո գործակիցներ ենք, դուք Աստծո մշակություն, Աստծո շինվածք եք։ Աստծո շնորհքի չափով, որ ինձ տրված է, իմաստուն ճարտարապետի պես հիմք դրի, բայց ուրիշը շինում է, միայն թե ամեն մեկը մտիկ տա, թե ինչպես է շինում։ Որտեղ ոչը ուրիշ հիմք չի կարող դնել, քան թե որ դրված է, որը Հիսուս Քրիստոսը։ Եթե մեկը այս հիման վրա շինի ոսկի, արծաթ, ազնիվ քարեր, փայտ, խոտ, եղեք, ամեն մեկի գործը պիտի հայտնվի, եւ օրը կերևցնե, որովհետեւ կրակով պիտի հայտնվի եւ ամեն մեկի գործը թե ինչպես է կրակը կփորձե։ Եթե մեկի գործը որ շինեց հաստատ կենա, վարձ կառնի։ Եվ եթե մեկի գործը այրվի, վնաս կքաշե, բայց ինքը կապրե, այլ ինչպես թե կրակովը։ Չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո հոգին բնակված է ձեզանում։ Եթե մեկ Աստծո տաճարն ապական է, նրան էլ Աստված կապական է, որտեղ Աստծո տաճարը սուրբ է, որ դուք եք։ Նախ նորից Պողոսը այդ հարցը շոշափեց ու այդ հարցի հետ բան կապեց։ Դրա հետի ասելով, դրա ոնց որ ասած կապված մի կարևոր թեման խոսեց։ Հարցը նորից նույնն էր։ Դուք ասում եք Պողոսյան եմ, Պողոսյան, ասում եք, մարմնավոր մարդու, նորմալ հոգևոր մարդու վիճակ չի, խոսք չի, ընտրություն չի։ Եվ ինչ ասում։ Կարելի ասել իրենց անձն էլ ցածրացնում է, որպեսզի մարդիկ հասկանան, ձեռ քաշեն այդ մտքից, ասում ով է Պողոսը, ով է Պողոսը։ Նրանք կարան Աստծո գործ կատարեն, Աստծո դերում կանգնեն, որ դուք Աստծո դեր եք տվել։ Չէ, ասում է մեկը ջրեց, մեկը տնկեց, բայց աճեցնող ով է, Աստված է։ Իրականության մեջ, եթե Աստված այդ, ասենց ասած, աճելցնելու կարողությունը շնորհքը չտա, չներգործի, ինչքան կուզենք աշխատենք, ոչ մի արդյունք չի լինի։ Այդ նման է նրան, որ չոր փայտը դնես հողի մեջ ու հա ջրի, հա պարարտացրու, դրա մեջ կյանք չկա, եթե կյանք չկա, ինքը չի աշխատելու, քո աշխատանքը զուր ալնելու, ինչքան կուզես ջանասիրաբար աշխատի։ Պետք է դրա մեջ կյանքի օրենքը լինի, գործող օրենքը, որ դա աշխատի եւ քո աշխատանքը դրա հետ համակցվելով տապտուղ, ծլի, ծաղկի եւ այլը, ծառ դառնա։ Նմանապես մեր կյանքում Աստված է կյանք բերողը, կյանք ստեղծողը։ Եթե մենք կյանքի խոսքեր ենք ասում, Աստված պիտի ներգործի, որպեսզի դրանք մեր կյանք դառնան։ Եվ շարունակության մեջ խոսեց, որ Պողոսը ես Քրիստոս հիմքը դրեցի, նա խոսում է այս բանի մասին, որ վարձքի մասին, որ ուշադրություն դարձեցիք, չէ, եղավ հիմնական խոսքը։ Պողոսը ասում է հենց ամեն մեկը, ամեն աշխատանք, ամեն մեկը իր վարձքը կառնե իր աշխատանքի չափով։ Այո, Աստված որոշել է, որպեսզի ով էլ կաշխատի կամ ով էլ կծառայի Քրիստոսին։ Ծառայել է նշանակում, ինչ ասում է Տերը, այն էլ անում ես։ Սա ծառայություն է։ Ասում ես սենց արա, սենց ես անում, այս մի արա չես անում, էսի ծառայություն է։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, ոչ միայն նրա համար է, որ մենք իրավունքի մեջ պես պահենք, արդարության, ճիշտ ապրենք, ճիշտ վարվենք, այլ նաև սրա մեջ վարձ կա, Աստված ամեն ինչ հաշվի առնելու եւ վերջում վարձատրելու է։ Մեր աշխատանքը գնահատվելու է, ասում է։ Եվ Պողոս ասում է, մենք անում ենք, վարձ կունենանք։ Հետաքրքիր է, շարունակության մեջ ասում է վարձքի մասն է խոսում եւ խոսում է Քրիստոս հիմքի մասին։ Ասում է ոչ մեկ ուրիշ հիմք չի կարող դնել, եթե ոչ այն հիմքը, որ Հիսուս Քրիստոսն է։ Այսինքն Աստծո համար, եթե ծառայություն պիտի լինի եւ դա Աստված գնահատելով պիտի վարձատրի, դա մենակ նրանց կյանքում պիտի լինի, նրանց համար պիտի լինի, ովքեր Քրիստոս հիմքը իրանց կյանքում ընդունել են, Քրիստոսին ունեն։ Դուք տեսնում եք աշխարհում լիքը կրոններ, ու դուք տեսնում եք աշխարհում այդ կրոնավորները, կրոնի հետևողները մեծ չարչարանքներ, տանջանքներ, աշխատանքներ, նվիրատվություններ, զոհաբերություններ են անում, նվիրված են, ջանասիրաբար այդ կրոնի կարգ բաները պահում են, բայց նրանք վարձք չունեն Աստծուց, ոչ մի բան չեն ստանա, այդքան չարչարանքը զուր կորելու է, որտեվ հիմքը Քրիստոսը չի, ուրիշ հիմքից է, հա Աստված են ասում, բայց Քրիստոսը մերժված է իրանց կյանքում։ Դրա համար նա վարձքի հատուցում կառնի, ում կյանքում Քրիստոս հիմքն է դրվել, այսինքն ավետարանի խոսքով ընդունել է Քրիստոսին իրեն Տեր ու Աստված եւ հնազանդվում է Աստծուն Քրիստոսի ասածով, Քրիստոսի խոսքով։ Եվ հետո Պողոս ասում է,
Մենք կառուցում ենք մեկ հոգևոր շինվածք, ամեն մեկը տեսնի ոնց է կառուցում։ Այ լսողը մենք ենք, խոսքը ասավ մեզ, մեր ձեռնա մոտեցումը ոնց ինչպիսի մոտեցում ցույց կտանք խոսքին։ Եվ մեր մոտեցումից էլ գալիս է ինչպես կկառուցի մեր հոգևոր տունը։ Եվ վերջում էլ ասում է, օր կա, որ կրակը պիտի փորձի մեր հոգևոր շինվածքը տունը։ Ասում է, կարող է մեկը կառուցել է փայտով, եղեգով, պատկերացեք կրակը տվեցիր փայտին եղեգին, ինչ պիտի անի, այրվելու է, ոչինչ չի մնալու։ Մեկը ասում է ոսկե քարերով, ազնիվ քարերով եւ այլ բաներով ավելի պիտի պայծառ ձևով երևա, չէ՞։ Ասում է, օրը կերևցնի։ Եվ հետաքրքիր ասում է, ոմանց համար ասում է, այդ օրը այսպես է լինելու, ամեն ինչ այրվելու է, ոչնչանալու է, մենակ իրանց կյանքն են փրկելու, այսինքն դժոխք չեն տալու, կորուս չեն տալու, բայց վարձք չեն ունենալու, ասում է, ինչպես կրակով անցածներ։ Իսկ ոմանց համար խոսում է մեծ վարձքով պիտի մտնեն երկինք։ Ինչու է Պողոսյան այս թեման բերես Պողոսը այս վարձքի հետ կապեց։ Պատական չի, ժողովուրդ ջան։ Իրականության մեջ հենց այդտեղից է գալիս կլնի մարդը վարձ կառնի, թե չէ։ Կարող են երկու հոգի նույն գործը կատարեն, սենց ասած, Աստծո պատվեր էլի ուրիշ բան չէ, չենք ասում աշխարհի գործ։ Ինչ որ բան անեն, մեկը վարձ կառնի, մյուսը չառնի։ Գուցե մեկը ասի, բա ո՞նց է տենց։ Աստված ջոկողություն դնող չի, Աստված արդար է, խի, ուշադրություն դարձեք, հենց այս հարցն է։ Ես Պողոսյան եմ։ Պողոսը ասել է օրինակի համար մի գողացիր, դե գրած կա Պողոսի թղթերի մեջ։ Ես Պողոսի ասածը պահում եմ։ Գիտեք ինչ ասելու Աստված։ Ճիշտ է, այդ Պողոսը իմ ասածն է ասել, բայց դու դա ասել ես Պողոսի, արել ես Պողոսի պատճառով, Պողոսի նախանձավորությամբ, Պողոսի հեղինակությամբ, Պողոսն է ասել։ Գնա Պողոսն էլ քեզ թող վարձ տա։ Հիշեք, Աստված ուրիշներին ծառայությունը կամ ուրիշների խոսքի ասելու հետ կապված աշխատանքները չի վարձատրում։ Աստծո ծառան նա է, որ Աստծո խոսքն է կատարում։ Բնական է, ուշադրություն դարձեք, խի էսպիսիները կփրկվեն, որ ասում է, չեն կորչի, իրականության մեջ Պողոսը, Ապողոսը, ասենք կամ Կեփաս, որ ասում է այստեղ Պետրոսի մասնախոսքը, սրանք Աստծո խոսք խոսող մարդիկ են։ Աստծո ծառաներ են, նրանք չէին առաջնորդում չարության, սխալ վարդապետության մեջ, եւ հնազանդվողները կատարում են իրավունք, արդարություն, բայց քանի որ որպես Պողոսյան էին անում, Պողոսի բանով, ասենց ասած նախանձավորությամբ, նրանց խոսքի պատճառով, նրանց հեղինակությամբ ոչ թե Քրիստոսի, դա համար վարձ չեն ստանալու, Պողոսը պետք է իրանց վարձ կտար, Պողոսն էլ չէր տա։ Որտեղից տար։ Աստվածը վարձ տվողը։ Սրա համար ասում, ոմանց կրակը կփորձի եւ որպես թե կրակով անցած կյանքը փրկվածներ կլինեն, այսինքն ոչինչ չեն ունենա։ Իսկ ոմանք էլ որ սենց է, թեկուս խնկոն քարոզեց այս խոսքը, կամ մեկ ուրիշը քարոզեց, բայց սա է իմ համար կարևոր, իմ Քրիստոսի պատգամն է։ Ես իրա նախանձավորն եմ, ես իրա ջատագովն եմ, ես շահագրգռված եմ իրա խոսքը կատարել, իրան ծառայել, իրա ուզած անել, ինձանից է լսել, բայց Տիրոջ հեղինակության բանում Տերը իրան կվարձատրի։ Հիշում եք, ասես մի աման բաժակ սառը ջուր տվողն էլ իմ անունով չի կորցնի իր ավարսքը։ Մենք կարող ենք մեր երեխու համար խնամ տանել, մեր հարևանի հետ վարվել ճիշտ եւ այլը, բայց վարձ չունենանք, որտեվ ուրիշ շարժարիթելով, որոնք կարող է մեր շատ ճիշտ պահենք, ինչ որ միջավայրում էս պատճառով, ասենք, ամոթա ինչ կասեն իմ մասին, կամ չգիտեմ ինչ, լավ է որ դու ամաչում ես, բայց ամբողջ հարցը սա քո շահագրգռվածությունը կամ սենց ասած հնազանդվելու, ճիշտ պահելու պատճառը ուղղակի այդ միջավայրն է։ Այդպես է։ Բայց այդ դեպքում կարող է միջավայրն էլ անես լինի, այս անգամ այդ ամոթայի պատճառով շատ սխալ բաներ էլ անես, ասես ամոթա ինչ կասեն իմ մասին, իրանց ուզածներ անես, այտենց չի։ Մեր ապահովությունը էս է, մեր ճիշտ վարվելու, սենց ասած պատճառը գալիս է մեր սրտից։ Դու ինչ հիմքից ես սա անում։ Եթե իմ Քրիստոս Տերն է ասել, դու շատ ճիշտ հիմքից ես անում։ Դու ոչ միտեղ չես էլ մեղանչի, որովհետև ճիշտ ես մտածում։ Եվ սրա համար Հիսուսն էլ կասի, դու վարձք ունես։ Անկամ քո երեխեն, որ դու սիրում ես քո երեխուն ու խնամք ես տանում իր համար, Տերը գիտենք, Աստվածաշունչը Աստծո խոսքը, Աստծո կյանքի խոսքը։ Այնտեղ գրված է իրավունք ու արդարությամբ, ճշմարտությամբ վարվելը, պահելը, ապրելը,
ամեն հարցերում, երեխուդ հետ, ընտանիքիդ հետ, հարևանիդ հետ, բարեկամիդ հետ, թշնամուդ հետ, պետության հետ եւ ամեն հարցերում դու կարող ես անես, որ պիտի անեիր, էլի, սենց երեխուդ պիտի պայեր խնամ տաներ, ու անես Տիրոջ խոսքով, ու անես Տիրոջ հեղինակությամբ, որ Տերն է ասել եւ անգամ քո երեխու պայելու համար Տերը քեզ վարձ տա։ Խնամելու համար Տերը քեզ վարձ տա։ Մեկ ուրիշը կարա անի, բա իմ երեխան է, բա պետք է անեմ, այս պատճառով Տիրոջից վարձ չառնի։ Հասկանում եք, խոսքի հեղինակությունը որտեղից է գալիս, ում պատճառով է, ում շահագրգռվածությունն է։ Դա համար Տերը օրհնի, նաև իմ քարոզից մղումս նաև այս վերջատվածը էսա։ Մենք անենց ապրենք, որ վարձք ստանանք։ Մեր վարձքը չկորցնենք։ Շատ տեղեր կա սենց թե նենց անում ենք։ Ու անում ենք Աստծո խոսքի նման պատճառով, բայց նույնիսկ եմ ասում, սենց ասած հիմքը ի՞նչն է, շահագրգռվածությունը ի՞նչն է, որտեղից է գալիս քո նազանդության մղումը։ Մարդկանցից է գալիս, այս ինչի ասած խոսքից է գալիս, թե Քրիստոսի ասածի պատճառով։ Քո պատասխանատվությունից է գուցե գալիս, դե հարազատ ենք, պետք է գնանք, օգնենք, կանգնենք, բայց դու Աստծո խոսքով էդի արա։ Աստծո խոսքի նախանձավորությամբ եւ ոնց որ Տերն է ասել, համ այդ դեպքում ճիշտ կանես, տեղին կանած առանց պակասի ավելցուկի, ահա շահագործելու կամ շահագործվելու, համ էլ վարձ կստանաս Տիրոջից։ Թող Տերը օրհնի մեզ։ Իհարկե, էսի ավելի թույլ վտանգ էր, որ օրինակ մարդը այս հարցում շեղված լինելով, Քրիստոսի նախանձավորություն չունենալով այլ մարդկանց, ուղղակի վարձքից կզրկվի։ Այսպես է։ Բայց ամենայն դեպս կարևոր բան է, Տերը խոսում է, Պողոսն էլ խոսում է այս թեմայով, ասում է, տեսեք, որ վազք առնեք։ Իհարկե շարունակության վերջի մասը տեսակ այսպիսին էր, որ եթե մեկը Տիրոջ տունը, չէ, բանանի, Տիրոջ տաճարը ապականի, Աստված էլ նրան կապականի, այստեղ արդեն խոսում է մեղանչող մարդու մասին, որ անգամ կարող մարդկանց հետևի նրանց խոսքով մեղանչի։ Էլ սրան ոչ թե վարձքից զրկված փրկություն կլինի, չէ, փրկություն էլ չի լինի, ասում Աստված էլ այդ, չէ, նրան կապականի։ Այսպես է։ Զգուշ ելնենք, որտեղ մարդկանց հետևելը կարող է դրան էլ տանի։ Մեղանչելու տան մարդուն։ Մարդն էլ լսում է, ընդունել է այդ հեղինակությունը, նրա ասածները ճիշտ է համարում ու հետևում է, ու մեղանչում է, չարություն անում։ Աստված օրհնի մեզ։ Ուրեմն Տերը օրհնի, որ մենք Քրիստոսի համար շահագրգռված, նախանձավոր մարդիկ ենք, ծառայենք Քրիստոսին, անենք Քրիստոսի խոսքի համեմատ։ Էսի մեր համար ապահովությունն է, համ ճիշտն է, արդարն է, որ հենց այդպես իրականության մեջ պիտի։ Երկրորդն էլ մեծ վարձքի հատուցում կունենանք։ Աղոթք արենք։